Հարգելի ավագ անդամներ, մեր 9 անդամներից 9 ներկա են, կվորումը ապահովված է։ Սկսենք ավագանու նիստը։ Համաձայն եք բոլորը, դե ձեռնպահ չկա։ Սկսենք առել։ Օրակարգը չկարդամ, որտեղ օրակարգը բոլորիդ ուղարկված է, բոլորը ծանոթ եք, ճիշտ է օրակարգի հետ։ Սկսենք առաջին հարցից։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Համասիա համայնքի ավագանու 2024 թվականի դեկտեմբերի 24-ի թիվ 122 որոշման մեջ փոփոխություն կատարելու վերաբերյալ։ Խնդրեմ, Օֆելյան, ներկայացրեք։ Ծախսային մասով, ըստ օրգանական և տնտեսագիտական դասակարգի կատարելու հետևյալ ցուցանիշների։ Ապարատի գծով, բաժին 1.1.1-ի գծով, այսինքն ապարատի պահպանման համար ծախսել, ավելացրել ենք էլեկտրաէներգիայի 15 միլիոնը, դարձրել ենք 16 միլիոն 500 հազար, միլիոն 500 հազարով էլեկտրաէներգիայի ծախսը։ Вообще ժամանակ չկա, այդպես էլ Չէ, նկարել։ Ես երկու Ավելացրել ենք միլիոն ու կես, բանը, էլեկտրաէներգիայի ծախսը հագելու համար, որը ավելացնելով միլիոն ու կես, մենք պակասեցրել ենք 42,51 մեքենաների և շինությունների պահպանման ծախսերի միլիոն ու կես, ավելացնելու համար։ Ավելացրել ենք նաև 1.6.1-ով 40 մասնագիտական ծառայությունները, 1.6.1 հոդվածով, ասենք, հոդվածն է, Չէ, չէ, սա Ավելացրել ենք 200 հազար էլի մասնագիտական ծառայությունների համար, ավելացրել ենք հովակների, գրադարանի և գրադարանի և սոցիալ-կրթականներին 200 հազար սոցիալ-կրթականինը, իսկ գրադարանինը 124 հազար դրամով իրենց ծախսերը հոգալու համար, քանի որ գումար չի բավարարում։ Դա պակասեցրել ենք մենք մեր 6.6.1-ով 42 ընդհանուր ծախսերից 724 հազար, 524 հազար դրանից ենք բացեցրել։ Նաև ավելացրել ենք ֆոնդային մասով 13 միլիոն 568 հազար, որը բազմաբնակարանի տանիքների համար գումար չէր բավարարում, դա ավելացրել ենք 13 ֆոնդային մասով ենք ավելացրել։ Դա պակասեցրել ենք մեր ճանապարհային տրանսպորտային միջոցներ, դա ապահովելու համար։ Հիմնականում էս է։ Հաստատենք, հաստատենք փոփոխությունը։ Անցնենք երկրորդ հարցին։ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Ամասիա համայնքի ղեկավարի 26 թվականի պաշտոնական դրդկաճակը սահմանելու վերաբերյալ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Ամասիա համայնքի ղեկավարի 26 թվականի պաշտոնական դրդկաճակը սահմանել Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի պատգամավորի պաշտոնական դրդկաճակի նկատմամբ 66,1%-ի չափով, որը կլինի 555 հազար դրամ։ Հաստատել։ Հաջորդը՝ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Ամասիա համայնքի Նանե մանկապարտեզ, Ամասիա համայնքապետարանի գրադարան, Ամասիայի մանկապատանեկական մարզադպրոց, Ամասիայի սոցիալ-կրթական համայնքային ոչ առևտրային կազմակերպությունների աշխատավարձերի 26 թվականի քանակը, հաստիքաքանակը և պաշտոնական դրդկաչափերը հաստատելու մասին։ Ուրեմն ասեմ ձեզ, դրդկաչափերը մենք 5%-ով ավելացրել ենք բոլոր մեր հովակների, 10%-ով, հա, ճիշտ է, ինչի 5%, 10%-ով ավելացրել ենք բոլորի դրդկաչափերը, աշխատակիցների և տնօրենների դրդկաչափերը։ Եվ հիմնականում բան, հաստիկացուցակները մնացել է նույնը, միայն բան, մանկապարտեզին մենք բան ենք, նշանակել ենք, մեկ հաստիկ ենք ավելացրել խոհարարի օգնական, քանի որ երեխաների թվաքանակը ավելացել է։ Փաստորեն մանկապարտեզը ունի 19 հաստիկ, Երկրորդը Ամասիա համայնքային գրադարանը ունի 8 աստիկ, 8-ն էլ հատ մնա։ Հա, մյուսը, ահա, Իգորը, 19։ Ֆիզկուլտուրա, ֆիզկուլտուրայի հրանգիչ է, Նրանք իրանց Է, հա, բայց դες է բանում, ֆիզկուլտուրայի հրանգիչը քո ամբողջ օրը չի զբաղվում, մենակ առավոտներն էլ չի ֆիզկուլտանում, չէ՞։ Բոլորն էլ խոսքի Պետք է կապ չունի։ Բայց ինչ է նա ամբողջ օրը պատարագ, մի րոպե, մի րոպե, պատարագերեցին, բանը, հաշվապահ կեսեր դարձրինք մեր։ Տնտեսվարը կեսեր չէ, հրանգիչը գործ չունի, մենակ առավոտներն է, մի բան է չունի։ Չէ, ովքեր, ես համաձայն չեմ, չգիտեմ։ Ստեղ մի հատ էլ հաստիկ կա, տիկին Հարությունյան, գրադարանի հավաքարարի հաստիկը։ Դե ավելացրել են, դարձրել են կեսեր, քանի որ երկրորդ հարկը սկսել է մաքրել, դարձրել են 0.70։ Բայց ինչի բերեք դարձնենք մենք։ Բայց ինչի մակերեսի քանակով է։ Ոտքից չէ գրադարանի մակերեսը կամ Գրադարանի երկրորդ հարկը մշտական խոր չի մաքրվում, մաքրում է միջոցառումների ժամանակ։ Ես չգիտեմ։ Տիկին Հարությունյան, բերեք չքննարկենք ով ինչ գործ կենեն, ինչի կենեն։ Որտեղ դիկամաչար մենակ դա բաց կառնի, քարտերը ջրը դրած կարագ։ Մենք մի հատ նորմալ բան կխնդրենք, իրոքից գիտենք էլ ով են աշխատողները, պես շորին բարեկամս են, ոչ է, պրոստը համայնքի մարդ են, իրանց ապրելակերպները կտեսնենք, իրանց ընտանեկան վիճակները Ովքեր են համաձայն դարձնում գրադարանը մեկ։ Համաձայն։ Հա։ Մեր եթե բան է։ Էս մյուսները, էլի, էս կեսը դարձնենք հետևություն, էլի, Բայց շատ սխալ կի։ Հա, ոչ ճիշտ է, մյուսները կարելի է թող պես եղեն, գիտե որ լավ կերնի, միշտ հետո դառնա մեկ։ Թող դառնա։ Ես համաձայն Հա։ Հիմա то սպարտեսի էս կեսը Լսես, ամբողջ օրը ֆիզկուլտուրա ճիշտ կերնեն բացատրել։ Դե շտա պարապ նստի, դե ուտեն, երեխեքի քայնը ուտեն, ամբողջ օրը ուտեն դուրս գան, հա, այդ ինչ է։ Գնացեք հա։ Բան չկա։ Ստեղ ֆրանչապես տղամարդ կան բան է, որ սկսեցին պրծավել, ուշ փոփոխություն չկա։ Բայց ես Ճիշտ է։ Ընկեր Մարտիրոսյան, սա աղի հաստիքները դրուք, սա իրանը կես դրուք է, ճիշտ է։ Իրանը ինձ վերցրեք Ներողություն, մի հատ բան ասեմ, ուրեմն ավագ Ես ամբողջ օրը նստել եմ, բայց առավոտ երկրորդ 10-ից։ Բայց Մեր սենյակի քուրը։ Ստեղ Կեսը կդարձնենք։ Կես դարձրեք, բան չկա ստեղ։ Գոնե գիտենա, որ առաջ Մարտիրոսյան, չէ։ Մենք մենք ջղայնացում Սա, սա։ Խնդրելով կսեմ, եթե Ոչ թե այստեղ կավելացնենք, այլ այնտեղ կդարձնենք մեկ։ Հաջորդը Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Ամասիա համայնքապետարանի աշխատակազմի 26 թվականի աշխատակիցների թվաքանակը, հաստիկացուցակը և պաշտոնական դրույքաչափերը հաստատել։ Փոփոխություն չի եղել, բայց մեր աշխատողների աշխատավարձերը 15%-ով բարձրացրել են, քանի որ մեր բանը դոտացիան 60 միլիոնով ավելացել է և մյուս համայնքների համար մեր աշխատակիցները Բայց մեր բանում էլ ասեմ, 60 միլիոնով դոտացիան ավելացել է, եթե իմացեք, ժողովուրդ ջան, 60 միլիոնից ընդամենը այս 15%-ը ավելացնենք, ընդամենը կազմում է 22 միլիոն քանի հազար դրամ։ Այսինքն նորից էլ մենք 60 միլիոնից նորից 30 միլիոն 37 քանից նորից խնայում ենք։ Այսինքն իսպես է։ Հա, տարվա վերջին, մենակ տարվա վերջին դոտացիայից 170 միլիոն դրամ մնում է, ասում ենք, համայնքում ծրագրերի իրականացման համար, մենակ դոտացիայից մենք 170 միլիոն տարվա վերջում։ Յուրաքանչյուր անոթ 14 միլիոն 700 հազար դրամ մոտակայք գումար են։ Հաստատենք։ Հաստատենք։ Հաջորդը Հայաստանի Հանրապետության Սա չկա, ինչ որ կա չկա, հստակ Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Համասիա համայնքի սեփականության ամենամյա գույքագրման փաստաթղթեր հաստատելու մասին։ Մենք գույքագրման համար ունեցել ենք հանձնաժողով, հանձնաժողովը տեղերում բոլոր վարչական ղեկավարների մոտ եղել է, գույքերը նայել են, գույքագրումը ավարտված է, մի ցուցակը հաստատել։ Հաստատել տուրքերի և վճարների չափը։ Ուրեմն ավագանու, հարկերի ավագանու անդամներ, պետական համայնքային տուրքերի վճարները 26 թվականի համար համարյա նույնն է, մենք կողմնորոշվել ենք կամ ընդառաջվել ենք մեր կառավարության որոշմամբ տեղական տուրքերի վճարների մասին օրենքը տվյալ տարածաշրջանում մինիմում մաքսիմում թվեր։ Բոլորը սահմանված են, ոչ մի փոփոխություն չկա, աղբանության վճարը մնացել է նույնը, փաստաթղթերը արխիվից հանելու նույնը, շինթույլտվության գումարը նույնը, մի խոսքով ավելացած նոր Բայց կոմունիկացիա չունի։ շինթույլտվության գումարը կարելի էր ավելացնել։ Չէ, ավարտականն է փոխված։ Ավարտական Գումարը 5000-ից դարձել է 20000 դրամ։ Դարձրել ենք, էլ ինչ որ փոխվել է պետության կողմից, մենք այդպես Ավարտական ընդհանուր։ Բացի ավարտական Արտոնություն չեն տրվում, արտոնություն։ Շատ հին տարիներից։ Հին տարիներից եկածները մի րոպե, հին տարիների եկածները պիտի ակտավորենք, մենք հաշվի ենք առել, հետագայում Ինչի մասին։ խոտանենք վերաբերյալ։ Հին գույքերը, Գույքի մասին գույքերը, հին գույքերը խոտանի ցուցակը հանել են, Հանել են ցուցակը, որոնք նշել են։ կոտրված են, որոնք որ պիտանի չեն, որոնք որ չգիտեմ, Չկան։ չունի, բոլորի համար մենք ցուցակ կազմել Ցուցակ հանել են արդեն, պատրաստել են։ Հետագայում մենք էլ կդնենք մրցույթի, պիտի դնենք մրցույթի իբր վաճառքի և հետո նոր աճուրդ է ավելի։ Հա, այդ ժամանակ ավագանու անդամներից է հանձնաժողով կազմել։ Կազմել նոր խոտանենք, ինչ որ բան է, ընթացակարգն է, տեսեք անենք։ Ուրեմն հաջորդը Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Համասիա համայնքի 26 թվականի բյուջեն։ Սա մեր բյուջեի ընդհանուր կարևոր մեր բյուջեն ինչքան է, ինչքան 625 միլիոն 721 հազար։ Ինչքան էր մինչև հիմա եղել։ 400 միլիոն 90 490 629 628 միլիոն 721 հազար։ Ներառված դոտացիաները։ Հա, ներառված 721 Այն որ ցողի հարկը մնացել է նույնը, անշարժ 39 միլիոն 950, փոխադրամիջոցներից 39 միլիոն 619 հազար, 450 հազար դա պետական տուրքն է, հիմնականում զարգսը, պաշտոնը դոտացիան 497 միլիոն 490 հազար, այլ եկամուտները 50 միլիոն 400 հազար, և վարձակալությունը վարձակալությունը այլ եկամուտների մեջ է մտել 36 միլիոն 940։ Ահա, 34 միլիոն է, դարձրել ենք 36 միլիոն։ Դե ինչ։ Դարձրել ենք, որտեղ հնարավորություն ունենք ավելացնելու։ Կան որ վարձակալության պայմանագրեր ենք ստորագրել, կան գույք ենք բերել, հարկային դաշտ չավելացնենք 2 միլիոն։ Ավելացնել է մերոնք կան։ Թող էլի հավաքում են։ Հաստատենք բյուջեն, ուրեմն մեր բյուջեն եղավ, իմացեք, 629 հազար, 625 721։ Եղավ։ Այդ կանով ավելացնում ենք։ Կեների չհաճեցիք, ծախսային մասը։ Ծախսային մասը։ Ծախսային մասը բաներ ունենք։ Գումարների կազմում գումարների նախատեսել ենք։ Անպայման, անպայման։ Ինչքան է։ Միջոցառումների համար։ Չէ, սոցիալական 3 միլիոն, 3 միլիոն։ Սոցիալական համար նախատեսել 3 միլիոն, չէ՞։ Հա, 3 միլիոն, բայց հիմնադրամ որպես ոչ անալոգ, այլ Հա, գիտեմ, գիտեմ։ փոխբաների միջոցով։ Այնտեղ տնտեսական ծախս կեղնի, շինանյութ, գրասենյակային։ Առցեղ գումար, առցեղ գումար չկա։ Շինանյութի կամ այլ միջոցներով նոր հայեցակարգ է մշակվել, այդ հայեցակարգով դե անցնենք հունվարից հետո։ Հաստատենք, անցնենք առաջին հաջորդ հարցին։ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից նպատակային հատկացումներ սուբվենցիաների ստանալու նպատակով 26 թվականի ծրագրային հարկերին հավանություն տալ։ Սա քանի ծրագիր Ուրեմն, հարգելի ավագանու անդամներ, 26 թվականին նախատեսում ենք 4 սուբվենցիոն ծրագրեր, ուրեմն Ամասիա համայնքի Գդաշեն բնակավայրի 350 մետր հատվածի և Ամասիա բնակավայրի 19-րդ փողոցի ասֆալտապատման աշխատանքներ, Ամասիա համայնքի 10 բնակավայրի լուսավորության անցկացման աշխատանքներ, Ամասիա համայնքի Դուրագն բնակավայրի բնական գազի ներքին ցանցի կառուցում և Մեղրաշատ բնակավայրի գազի ներքին ցանցի բարելավում և Շիրակի մարզի Ամասիա համայնքի Արտեմիս, Բարնավիճ բնակավայրի խմելու ջրի ներքին ցանցի և Հովտուն բնակավայրի ջրաղբյուրի հիմնանորոգման աշխատանքներ։ Մեր սուբվենցիոն ծրագրեր 26 թվականի, բայց 25 թվականի այն ծրագրերը, որոնք որ մենք նախատեսել ենք, դա անցնում է 26 թվականին։ Համար պայմաններ ենք տվել, որ ինչպես ունենք չափերը, որ չես ասում։ Հաջորդ հարցը մենք ինքնակամ կառուցումին համայնքային հողամասում քաղաքացի Սերգեյ Ալբերտի Պետրոսյանի կողմից ինքնակամ կառույցը օրինականացնելու վերաբերյալ որոշում են կայացրել։ Օրինականացնենք կառույցը։ Ինքնակամն է, ինքնակամ վկայական եկել է համայնքի անունով։ Եվ Ֆինանսներ կասեցում է, եւ տվել է մարմնին։ Հա, 9-րդ նստաշրջանը նախատեսել ենք փետրվարի 10-ին ժամը 10:00։ Հունվարին, եթե արտահերթ հարցեր չունենանք, ուրեմն բան է։ Հունվարին ավագանու նիստ չունենք, փետրվարի 10-ից է սկսվում։ Հաջորդ նստաշրջանը։ Հաջորդ նստաշրջանը։ Երկրորդ շաբաթը։ Հարցեր չունենք, շատ շնորհակալություն մասնակցության։ Մի րոպե, ներողություն, Հարությունյան։ Մի րոպե։ Ամենավերջին մոռացա։ Հովտուն բնակավայրում մենք փողոց պիտի հաստատենք, փողոց նոր տանք, ավագանին է որոշում, ինչ հասցեավորում կա, տուն կա, փողոց սկսենք։ Անցյալ անգամ ավագանու նիստով հաստատել ենք, ուստա ավելի շուտ ենք հաստատել, քան Չէ, չէ, փոխել են, կադաստրի կոմիտեում փոփոխություն է կատարվել, կադաստրի կոմիտեում փոփոխություն է կատարվել, պիտի հայտ տանք, հայտը հաստատել են, մի հին ավագանի որոշումը պիտի չեղել համարեն, նույն այդ ավագանու որոշումը թազա բանը, ավագանին հաստատել, վերանանք այդ մարդկանց։ Փողոցը, չորրորդ փողոցը, չորրորդ փողոցի խնդիր։ Փողոց կոչեն, ան չկա փողոց։ Փողոց չկա, էլի, դեռ ժառանգության հարց կա։ Հարցեր ունի։ Դուք ձեր տոնացիա։